Կոտլետները սոուսի մեջ։ Հավի կրծքամիս 500 գրամ, ձու 1 հատ, բրինձ կես բաժակ, լեչո 1 բաժակ, համեմ մի փոքր փունջ, կարտոֆիլ 3 հատ, սոխ 2 հատ, սխտոր 1 պճեղ, կարմիր գինի կես բաժակ, բուսայուղ, օրեգանո, կարի փոշի, սև և կարմիր պղպեղներ ու աղ։ Եռացող ջրի մեջ լցնել բրինձը, համեմել աղով։ Այնուհետև հավի կրծքամիսը կտրատել և լցնել կտրող և հարող գործիքի մեջ։ Վրան ավելացնել կտրատած կարտոֆիլը, 1 հատ սոխը և 1 ձուն։ Այս ամենը միասին լավ աղալ։ Համեմել աղով, սև և կարմիր պղպեղներով, օրեգանով և կարի փոշիով։ Եվս 1 անգամ խառնել, այնուհետև բուսայուղը տաքացնել և 2 գդալի օգնությամբ խճճողակից կոտլետներ ձևավորել։ 2 կողմից կարմրացնել կոտլետները, որից հետո վրան ավելացնել կես բաժակ կարմիր գինին։ Եփել այնքան, մինչև որ գինին կգոլորշանա։ 1 այլ թավայի մեջ բուսայուղով տապակել շրտատված սոխը, թափանցիկ դառնալու պես վրան ավելացնել մանր կտրատված սխտորը, խառնել, այնուհետև ավելացնել լեչոն, համեմել աղով, սև պղպեղով, հասնել եռման աստիճանի և տեղափոխել կոտլետների վրա։ Ինչպես նաև ավելացնել կտրատված կանաչին, եփել ևս 2 րոպե և վերցնել կրակի վրայից, մատուցել բրնձի հետ միասին։